վաճառող, թե մենեջեր, մենեջերը աշխատում են օնլայն, իրեն հարմար ժամերից եւ վայրից, ոչ մի ֆինանսական ներդրումներ չի կատարում։ Կարող է լինել միաժամանակ մի քանի խանութի մենեջեր, կարող է աշխատել օրեկան 2-ից 3 ժամ, կարող է վաստակել միջինում 60-ից 600 հազար դրամ կամ միջնային ոչ տոկոսով։ Վաճառողը աշխատում է օնլայն, իրեն հարմար ժամերից եւ վայրից, աշխատում է ազատ գրաֆիկով։ Պետք է կատարի գումարային ներդրումներ, ֆինանսական ներդրումներ, ինչը չի կարող ասել մենեջերի պարագայում։ Իր խանութը բացում է կարծես թե անվճար, վճարելով սկզբնականում 50,000 դրամ, հետագայում այդ 50,000 դրամը հետևերում ներքին գովազդների վրա։ Կարող է ամսական աշխատել մի քանի միլիոն ռուբլի։ Վաճառող լինելու դեպքում շատ գումարներ աշխատելու հավանականությունը անսահմանափակ է, բայց ներդրում պետք է լինի։ Ինչի՞ չէի ասի մենեջերների պարագայում։ Հետաքրքրեց, ցանկանում ես ստանալ անվճար խորհրդացված ինֆորմացիա, հավանիր այս գրառումը, որպեսզի բաց թողնես հաջողող ինֆորմացիան։ Իսկ այն մարդիկ, ովքեր ուզում են լինել մեզնից մեկը, իմ 1 ամսյա դասընթացը կօգնի քեզ։ Այդ դասընթացը նախատեսված է հենց քո համար, որի ընթացքում դու ձեռք կբերես 2 մասնակցություն՝ Viber Seller և Viber Manager, որը քո առջև կբացվի նոր հնարավորություններ։ Ցանկանում ես ստանալ ավելի մանրամասն ինֆորմացիա, ցանկանում ես հաջող տեսանյութը լինի Viber-ի և Ozone-ի տարբերությունների մասին, առավելությունների և թերությունների մասին, ուրեմն մեկնաբանությունների բաժնում թող պլյուս նշանը, հավանիր այս տեսանյութը, որպեսզի հաջորդ տեսանյութը լինի հենց այդ մասին։